Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, շատ շնորհակալ եմ, որ հրավերք ընդունել եք, ուրախ եմ ձեզ տեսնելու և հույսով եմ, որ ձեր տրամադրությունը լավ է։ Այսօր մտադրված ենք հանգիստ խոսել և ես կաշխատեմ պատասխանել այն բոլոր հարցերին, որոնք որ ձեզ հուզում են։ Սկսենք, խնդրեմ։ Շնորհակալություն հնարավորության համար, պարոն վարչապետ, առաջի հարցը վերաբերում է կառավարության ծրագրին և ավելի կոնկրետացնելով դուք բեկումնային զարգացման մասին խոսեցիք և բեկումնային զարգացման և որ գերատեսչություններից եք առաջնահերթ ակնկալում այդ բեկումը, իհարկե կարծում եմ ակնկալում եք բոլորից, բայց որոնք պիտի լինեն այդ լոկոմոտիվը։ Շնորհակալություն։ Շատ լավ, կառավարության ծրագրի մասին մենք ասել ենք հետևյալը, որ երկու փուլից է բաղկացած լինելու, առաջի փուլը պրակտիկորեն ներկայացրել ենք կառավարության ծրագրով, որը ներկայացրել ենք ազգային ժողով, երկրորդ փուլը երկարաժամկետ ծրագիր է, թե ինչպես ենք մենք պատկերացնում, դեպի ուր պետք է գնա մեր երկիրը, հայտարել ենք, որ ստեղծելու ենք ստրատեգիական նախաձեռնությունների կենտրոն, որը վերջնական փուլում է, որ լինելու է մասնավոր պետություն համագործակցության շրջանակներում, որ մաքսիմալ ընդգրկելու ենք մեր հայրենակիցներին հայտնի Սփյուռքում որոշակի կենսագրություն ունեցող, որոշակի պոտենցիալ ունեցող, որպեսզի ներգրավեն, և կարծում եմ, որ շատ հետաքրքիր հարթակ ենք ստեղծելու, որտեղ բաց և պրոֆեսիոնալ մակարդակով քննարկելու ենք, թե ուր են գնալու։ Ինչ վերաբերում է այն ոլորտներին, որոնք որ կարող են որոշակի սենց դրայվերի ֆունկցիա իր վրա վերցնեն, դրանք առաջինը IT-ն ու հայթեքն է։ Կարծում եմ, որ գյուղատնտեսության մեջ մենք բավականին անելիքներ ունենք և հիմնականում այնտեղ փորձելու ենք մաքսիմալ հաշվի առնենք այն երկրների փորձը, որոնք որ սենց բառից ձևակերպեմ խելոք գյուղատնտեսություն են բարում։ Հետաքրքիր ոլորտ է իհարկե մեր հանքային ոլորտը, հետաքրքիր ոլորտ է էներգետիկան, հետաքրքիր ոլորտ է տուրիզմը, հետաքրքիր ոլորտ է ոսկերչությունը և դրա նման ուղությունները։ Բայց դա չի նշանակում, որ մենք այլ ուղություններով, հա, փոքր միջին բիզնես, ինչ-որ նորարական տեխնոլոգիաներ, մենք դրանով չենք զբաղվելու։ Խնդրեմ։ Առանց որևէ ագրեսիվության, բայց կարծում եմ պատրաստ եք քննադատական հարցեր լսել, հա՞։ Դրանք են։ Բարեգործական ընդհանուր միությունում ձեր դիտարկումը ենք ապակցությամբ, թե ինչու եք նշանակումներ մարդկանց, ովքեր գոնե նախկինում ղեկավարել են կամ հիմա էլ ունեն բիզնես շահագրգռվածություն ոլորտներում, դուք պատասխանեցիք, թե չեք ուզում, որ նշանակվեն մարդիկ, պոտավոր է սեր, որ աչքերը աջ ձախ կնետեն։ Հիմա ժողովրդական լեզվով ասած դուք ասեցիք, ես նույն ձևով շարունակեմ, հա, ժողովրդական լեզվով աչքը կշտանալու հատկություն ունի, պարոն Կարապետյան։ Եվ քանի կադրային քաղաքականության մասին նշանակ խոսքը, տեսեք, բավական քննադատությունների տեղիք տվեց այն, որ կառավարությունը բավական շատ համալրվեց մարդկանցով, ովքեր ձեզ ուղեկցում էին ձեր նախորդ աշխատանքում, հա, և տեղիք տալով բազմաթիվ հումորների, թե կառավարությունը գազաֆիկացվեց, գազ տվեց և այլն և այլն։ Օրինակ ձեր աշկը կշտանալու հատկություն ունի, վստահեք, շատ լավ, ես այդ կարծիքի չեմ, աշկը շտանալու կամ, չգիտեմ, կուշտ հոգեբանություն ունենալու հատկությունը, դա փողի քանակից չի և կաշելուկի հաստությունից չի։ Ես գիտեմ բազմաթիվ մարդիկ, որոնք որ այդ առումով, եթե բառը կուշտը հնարավոր է օգտագործել, կուշտը, մեկ։ Երկրորդը, թիմը ընտրելուց ես իրոք ընտրել եմ այն մարդկանց, որոնց որ բարոյական կերպարի և նաև պաշտոնի օգտագործումը համոզված եմ, որ չեն օգտագործի անձնական հարստացման և բիզնեսի լոբինգ անելու։ Եթե այդպես չլինի, ապա ես առաջինը հենց կնախատեմ և դրա դեմը կառնեմ։
Երորդը. Իրականում մենք ռեֆորմ անելու ժամանակ խնդիր ենք ունենալու ոնց ենք պետական համակարգի վարձավճարները փոխելու, որպեսզի կարողանանք մոտիվացնենք, լավ մասնագետների ներգրավենք, որպեսզի իրենց համար հետաքրքիր լինի, թե պրոֆեսիոնալ աճի առումով, թե կենցաղային, ընտանեկան եւ այլ խնդիրներ լուծելու առումով, որտեղ այսօր լավագույն տեղը չի դա. Չորրորդը, թիմ ընտրելուց իհարկե ես ընտրում եմ այն մարդկանց, որոնք իմ հետ ճանապարհ են անցել։ Եվ իրականում գազաֆիկացիայի մասին, որ խոսում են, որ վերցնեք այդ քանակը վերջավոր է, շատ չի։ Բայց ո՞նց եք դուք պատկերացնում ես իմ թիմ ընտրեմ։ Թիմ ընտրելու ժամանակ, գործընկերներ ընտրելու ժամանակ ես բազմաթիվ պրոբլեմներ եմ ունեցել։ Կան մարդիկ, որոնց որ ես որոշակի ավանսով եմ նշանակել, որտեղ այդ պահին ավելի լավ տեխնազու չեմ ունեցել։ Եվ ցավոք սրտի մենք պետք է ֆիքսենք, որ մեր պահիստային հարտակը կադրերի այնքան էլ մեծ չի։ Եթե դուք ունեք լավ կադրեր, որոնց որ ձեր առջև տեսնում եք, որոնք որ կարող են որոշակի ոլորտներ կառավարեն, ես մենակ շնորհակալ կլինեմ, եթե ինձ խորհուրդ տաք եւ մենք ունենանք այդ տվյալների բազան։ Հետագայում, որտեղ ինձ թվում է այդ պրոցեսը անընդհատ է, ռեգուլար առաջանալու են տեղեր, որտեղ որ մենք նոր կադրի կարիք ենք ունենալու, սիրով կքննարկեմ այն։ Խնդրեմ, պարոն վարչապետ, ասացեք, խնդրեմ, դուք ավարտել եք պրոբլեմների ինվենտարիզացիան, այսինքն թե ինչպեսի տնտեսություն եք ժառանգել, ինչպեսին է պատկերը, որպեսզի անցնեք դրանց լուսմանը։ Դա առաջին հարցը, եւ երկրորդ հարցը, հասկանալի է, որ ամենակարևորը 2017-ի համար դրանք նաեւ օտարերկրյա ներդրումներն են։ Ձեր թիմը ունի հաշվարկ, քանի միլիոն դոլարի օտարերկրյա ուղիղ ներդրումներ կլինեն եւ որքան աշխատատեղ կբացվի, որովհետեւ այլ բանը, երբ որ վարչարարությունն են ուժեղացնում, երբ որ կառավարումը դարձում են արդյունավետ, եւ այլ բանը, երբ որ արդեն տնտեսական հստակ թվեր կան։ Շնորհակալ եմ։ Շնորհակալություն։ Մեկը մյուսի հետ իրականում փող կապակցված է։ Գույքագրում արել ենք ամբողջը, թե չէ, դեռ ամբողջը չեն գույքագրել եւ յուրաքանչյուրը մի նոր բան ենք պարզում, բայց սենց մակրո առումով քիչ թե շատ պատկերացնում ենք։ Մակրո առումով քիչ թե շատ ուղությունները ոնց են գնալու, որ ուղություններով, որ ոլորտներով պատկերացնում ենք, տեղ կա ավելի խորը, տեղ կա ոչ։ Հաշվարկ, թե 2017 թվականին ինչքան կլինի ներդրումները եւ ինչքան աշխատատեղ ունենք, հստակ տենց չունենք, բայց մենք պատկերացնում ենք, եթե մեզ հնարավորություն տրվի երկարատև աշխատելու, ապա մոտավորապես ինչքան ներդրումներ են տարեկան պետք, որպեսզի մենք հնան 2 անգամ աշտանք այն տարվա ընթացքում կամ հնան 3 անգամ աշտանք, եւ այսպես ասած այն նպատակները, ինչին մենք պետք է ձգտենք, ձևակերպել ենք։ Ես ասել եմ բազմիցս, այսօր եմ ուզում ասեմ, այս նախընտրական փուլը ռեալ շատ խանգարում է տնտեսության ակտիվացմանը, որտեղ բազմաթիվ մարդիկ, պրակտիկոր են, կամայական մարդ, նույնիսկ տան գույքը առնելուց չգիտես ինչի հետաձգումը ապրելի հետ, երկուսից հետո առնելը, բիզնեսմենները նույն կերպ։ Կառավարման էֆեկտիվությունը, վարչարարությունը, ինչպես որ դուք ասեցիք, շատ խիստ փող կապակցված է այդ երկրորդ հարցի հետ։ Եթե մենք ռեալ կարողանանք արդար միջավայրը ստեղծենք եւ բիզնեսմենը հասկանա, որ ինքը անսպասելի իր համար զարգացումներ չի ունենա, խոչընդոտներ չի ունենա, իր համարձակությունը գումար դնելու բավականին աշխուժանում է։ Եվ դա շատ հետաքրքիր, սենց հետադարձ կապով գործընթաց է, որը ռեգուլյար ստուգվում է։ Հիմա մեզ էլ ստուգում են, փորձում են գալիս են սահմանը անցնելուց, ինչ որ ապրանք, որը նախկինում ասում են խոչընդոտներ կա, ստուգում են կանցնի թե չի անցնի։ Այս գործընթացը ինչքան շուտ մեկս մյուսին այդ ազդակները տա, եւ գործարար մարդը, ինվեստորը, բիզնեսմենը ոգևորվի կամ որոշում կհասնի, որ ներդնի, դրանից շատ խիստ կախված է։ Երբ որ բնականոն ռեժիմի ընկնենք, սենց ռիսկային որոշակի կետեր չլինի, հա, ապրիլից հետո կանխատեսելը, հաշվարկներ անելը շատ ավելի հեշտ գործընթաց կլինի, քան այսօր։ Բայց կարծում եմ, որ մենք վերջ առաջ նման թվեր հայտարարել ենք մեր կանխատեսումները։ Ամենահամեստ հաշվարկներով, նվազագույնը, չգիտեմ, 200 աշխատատեղ եւ 3 միլիոն, չունեք որևէ թիվ։ 200 աշխատատեղ եւ 3 միլիոն առնվազն ձեզ խոստանում եմ, եթե այդ թիվը բավարարում է։ Կլինի ավելին։ Իմ հարցը ցա հարկային օրենսգրքի մասին է։ Դա է մեծ դոկումենտներ, որ պետք է սկսեր ինչ որ բան փոխել, արմատական
փոխել Հայաստանում եւ դաշտը ավելացնել, լավացնել դաշտը եւ ավելացնել հարկային բազան Հայաստանում։ Հարկային օրենսգրքի վերաբերյալ, եւ դուք ճիշտ եք ասում, երկար աշխատել ենք այդ օրենսգրքի վրա, կառավարությունը երկար աշխատել է, եւ մենք ունենք պարտավորություն որոշակի ժամկետում ընդունել։ Ինչ վերաբերում է մեր վերաբերմունքին, մասամբ դուք ճիշտ ձևակերպեցիք, մասամբ ոչ այնքան, կասեմ հետեւյալը. Հարկային օրենսգիրքը ինքը իր էությամբ ինքը վատ փաստաթուղթ չի, ինքը նույնիսկ իրավունք ունի եւ գործում է։ Այնտեղ դժգոհություն էր առաջացել այն բիզնեսի ներկայացուցիչներից, այն պոտենցիալ հարկտուններից, որոնց վրա հարկը ավելացել էր եւ որոնք որ աշխատում էին սպիտակ դաշտում։ Եվ իրենց պրետենզիան ձևակերպում է հետեւյալ կերպ. դուք ձեր հարկային մուտքերը միայն ավելացնում եք մեր հաշվին, քանի որ մենք սպիտակ դաշտում ենք աշխատում եւ ձեր քայլերը չեք ձեռնարկում, որպեսզի ստվերը բերեք, եւ մենք ինչ մեղավորն ենք կամ մենք ենք միակ թիրախը, այդ առումով իրենց դժգոհությունը իրավունք ունի լինելու։ Հետագայում մենք հարկային օրենսգրքին եւ հարկային ռեֆորմին անդրադառնալու ենք, այո։ Ստրատեգիական մեր նախաձեռնությունների կենտրոնում մենք նախատեսել ենք առաջի 5-6 ուղղությունը բարեփոխումների, որոնց թվում է նաեւ հարկային ռեֆորմը։ Պարոն վարչապետ, ինձ համար մեր արտաքին տնտեսական կապերից ամենաառեղծվածային հարցերից մեկը մեր գազի գնի գնագոյացումն է։ Ինձ միշտ հետաքրքրել է, ոնց է ստացվում, որ Տյումենից գազը գալիս է, հասնում է Հայաստանի սահմանային գնով, հա, մոտավորապես ինչ այդ 40 կիլոմետրը մինչև գալիս է Երևան։ Այս առումով հաճախ են հնչում մեկնաբանություններ, ոչ միայն իմ կողմից, այլ համացանցում համենայն դեպս առավել հաճախ հնչող մեկնաբանություններից մեկը այն է, որ Գազպրոմը նապերս տիչնիկի պես է, հա, ինքը իրեն գազը թանկով էժանացնում է, բայց մեր վրա դա չի անդրադառնում։ Կարելի է արդյոք ակնկալել, որ գազի էական էժանացում կլինի, որովհետև անգամ ԵԱՏՄ մտնելուց հետո մեզ մոտ սպառողին գազը հասնում է ավելի թանկ, քան ոչ ԵԱՏՄ անդամ հանդիսացող շատ երկրներում։ Շնորհակալություն։ Օրինակ որ։ Օրինակ ոչ ԵԱՏՄ։ Համաձայն Սալավյովի երեկվա հայտարարության հաղորդման, օրինակ Լեհաստան։ Վստահ չեմ, Սալավյովը իմ շատ լավ ընկերն է եւ բարեկամն է, բայց վստահ չեմ, որ ինքը գազի գների մեջ նույն չափ կոմպետենտ է, ինչ որ տեսեք ոնց է։ Գինը Հայաստանի սպառողների համար որոշվում է շատ պարզ մեխանիզմով։ Մեխանիզմը հետևյալն է. գազի գին սահմանին հաստատուն ծախսեր ամբողջ համակարգով մեկ, բաժանած այն քանակ գազի, որը որ վաճառվում է։ Դրանով որոշվում է միջին մարժան և համապատասխան շահույթաբերություն է տրվում։ Հանրային կարգավորող հանձնաժողովը հաստատուն ծախսերը ռեգուլյար վերեստուգում և կարծում եմ, որ դուք համոզված եք, որ իշխանությունը որևիցե ռեզոն չունի այդ ցակագինը բարձրացնելու, որովհետև մեր քաղաքացիները, մեր բիզնեսը, մեր սպառողները բավականին գրգռված են դրան վերաբերվում։ Երբ որ մենք վաճառում ենք 2 միլիարդ, երբ որ համակարգը թույլ է տալի 8 միլիարդ վաճառելու, մի միավոր գազի վրայի մարժան ընկնում է բավականին բարձր։ Հարց. ինչի է մեր երկրում մարժան այսքան, Ուկրաինայում, Բելարուսիայում, Վրաստանում ոչ այսքան։ Գազի գնի վրա ազդում են մի քանի գործոններ։ Բացի այդ մատակարարից, սեփական գազ ունի, չունի, տրանզիտային հնարավորություն ունի, չունի։ Այդ իսարումով բոլոր այն երկրները, ում հետ համեմատվել են Հայաստանի գազի գները եւ մարժաները, տարբերվում են Հայաստանից։ Մենք միակն ենք, որ սեփական գազ չունենք եւ տրանզիտի գործոն չունենք, որովհետեւ երկրներ կան, որոնք որոշակի զանգվածին տալիս են գազի մատակարարման գնից էժան։ Այսինքն որ ինքը $200 գազի գինը առնում, ներքին գինը 140 է։ Դա չի նշանակում, չէ՞, որ ինքը -$60 է, որովհետև ինքը ունի սեփական գազ եւ տրանզիտից, օրինակ Բելարուսիան ֆանտաստիկ թիվ է առնում տրանզիտից, Ուկրաինան ֆանտաստիկ թիվ է առնում տրանզիտից, Վրաստանը եւ սեփական գազ ունի ոչ մեծ քանակի եւ ունի բազմաթիվ տրանզիտներ, ռուսական տրանզիտը դեպի մեզ, ադրբեջանական տրանզիտը դեպի Թուրքիա։ Շատ պարզ հաշվարկելի բան է։ Սա է բացատրությունը։
Հունվարի 1-ից չեժանացավ, մենք սենսացիա ենք ակնկալում մի բանի վրա, որ այնքան բնական ունա, $150 սահմանի վրա գազի գին, ու Իրանի դեպքերը շատ են վերում, չէ ինչի Իրանից չեք վերցնում, Իրանի գազի գինը, եթե մենք դոլարով առնենք, ավելի թանկ է, քան $150-ը. Հավատում եք արդյոք դուք ազգային վիճակագրական ծառայության տված տվյալներին, մասնավորապես եթե հավատում եք, ապա խնդրում եմ բացատրեք ինչ եղավ մեր գյուղատնտեսության հետ հոկտեմբերին, որ 30%-ով անկում ապրեց, 20%-ով շինարարություն անկում ապրեց, թե անցած ամիս էլ 20%-ով անկում ապրեց, բան եւ այլն եւ այլն։ Երկրորդը հավատում եք, որ մեր ծառայությունների ոլորտը 16% այդպես թռիչքային աճ ա եղել, ինչքանով ա դա պայմանավորված օրինակ կազինոներով։ Վիճակագրական մեր տվյալներին, ընդվում ոչ միայն ես, նաև վիճակագրության կոմիտեի նախագահան, ունենք որոշակի, ոնց ձևակերպեմ, մտավախություններ, որովհետև գյուղատնտեսության ոլորտում վիճակագրական տվյալների հավաքագրումը կազմակերպվում է համայնքապետերի, մարզպետների միջոցով, որտեղ սուբյեկտիվ գործոնի ազդեցությունը բավականին մեծ է։ Գյուղատնտեսության անկումը, կարծում եմ, բացատրում է և օբյեկտիվ պատճառներով, և գուցե վիճակագրական տվյալների ավելի սուր օբյեկտիվ վերահսկողությունով։ Սերվիզը ինչի է աճը չեմ կարող բացատրել, բայց սերվիզի ոլորտի մեջ, կարծում եմ, հավատալու հավանականությունը ավելի բարձր է, որտեղ դա հաշվարկելի է հիմնականում հետադարձ կապը և ստուգիչ, սենց ասեմ, ռեպերները բավականին շատ են։ Հետաքրքիր է, սկսամի նկատմամբ կարող տաղտկաձեր մեջ, թե չէ, որտեղ երբ որ ասեց 7000 հոգի… Ինչի նկատմամբ? ԽՍՀՄ-ի։ Հա։ 7000 հոգի մեկ օրվա մեջ անդամագրվեցին, մենք բոլորս գնացինք մեր պատանեկություն, ոմանք էլ երիտասարդություն, և կուզենայի կրկնել գործընկերոջս հարցը, այնուամենայնիվ 2018 թվականին որտեղ եք տեսնում ձեզ։ ԽՍՀՄ-ի նկատմամբ շատ անտարբեր եմ և հանգիստ եմ։ 7000 հոգին ընդունվել է և ստիպողական է, թե չէ, դուք այնքան հնարավորություն ունեք այդ ստուգելու, համենայն դեպս իմ կողմից որևէ պարտադրանք չի եղել, ես չեմ բացառում, որ տեղերում որոշակի մարդիկ կարող են գերլծված լինել այդ աշխատանքի մեջ, բայց չգիտեմ ինչի, որ ասեք հիմնավորի կամ գուցե չեմ հիմնավորի, եթե նույնիսկ մարդիկ կան, որոնք ստիպված են ընդունվել, իրանք կրիտիկական զանգված չունեն, այդ թվում մարդիկ են ընդունվել կուսակցություն իմ թիմակիցներից, որոնք որ երբևիցե չեն մտածել կուսակցական կյանքով ապրելու, ինչու, որտեղ այսօրվա իրողությունը, այսօրվա այն մարտահրավերը և այն բեռը, որը մեր վրա դրված է, պահանջում է քաղաքական հնարան ունենալու, քաղաքական հնարանի մեջ մեր գործընկերները ցանկացել են մասնակցել նաև իրենց կուսակցություն ներգրավելով։ Երրորդ հարցը, որտեղ եմ տեսնում 2018 թվականին, ինձ թվում է մաքսիմալ պատասխանել եմ։ Եթե մեր կառավարությունը, մեր թիմը էֆեկտիվ աշխատի և եթե պահանջված լինի, վարչապետ եմ տեսնում։ Տարիներ շարունակ մեզ թվեր են հրամցրել ձեր նախորդները, և իրենց աշխատանքն էլ պակաս էֆեկտիվ չի եղել, ըստ իրենց գնահատման։ Հիմա վերադառնալով ձեր ասած էֆեկտիվության, որ աստի, ինչպես հասկանանք, ինչպես եք դուք որոշել էֆեկտիվության չափը, թվերով, հանրապետականով, միջին խավով, գործարարներով ու միջոցով, այսինքն ինչի վրա ենք հիմնվելու, էլի թվեր ենք հրապարակելու, և որտեղ որպես կանոն թվերը բարձր հրապարակում են, բայց զուգահեռ հասարակության ավելի վատ ապրուստին զուգահեռ։ Նույն ինձ թվում է երևի ակնկալում է, թե ինչ պատասխան պետք է տամ, ամենամեծ էֆեկտիվությունը և ցուցանիշը Հայաստանի Հանրապետության քաղաքացու, չգիտեմ, գյուղացու, բանվորի, ուսուցիչի, զինվորի, սպայի
կյանքի, ապրելակերպի, որակի, մակարդակի բարձրացում։ Բայց դրան զուգահեռ մենք թվեր տալու ենք, թե չէ, իհարկե թվեր տալու ենք։ Սա է վերջնական ցուցանիշը նաև, երբ որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին անկախ նրանից իր սոցիալական ստատուսից, իր կարգավիճակից, իր վրա զգում է, որ իր կյանքը լավանում է։ Այսինքն քաղաքացիության շեմին հասած քաղաքացիների։ Առաջի հերթին մենք պետք է նայենք իհարկե ամենախոցելի զանգվածը, որտեւ ամենախոցելի զանգվածի ապրոստի լավ լինելը բոլոր ու բավարարացիորեն բոլոր շերտերի վրա դրական է։ Իհարկե, առաջի հերթին հենց։